տարեցներ ստեղծել են լավացուցիլը։ Կառուցվել է մանկապարտեզը, ընդհանուր արժեքը 350 միլիոն։ Այսինքն հիմա հունիսի 1-ի դրությամբ կունենանք մանկապարտեզը ներսը կունենանք, հա, այս ճաշարանի բլոկն է։ Ճաշարան ենք գնում։ Միացրած է ջուրը բանը, թե Այո։ չի։ Մշտական է ջուրը, թե։ Խոհանոցն է։ Իսկ հիմա քանի երեխա ունեք, որ 200։ 200 այդտեղ կտեղավորեն։ Մի հատ էստեղ հանդես Երաժշտական պարապմունքների համար է նախատեսված։ Խմբերի թիվ կա, դրանից ավելի ուսում է զուգահեռ կարողանում։ Կարող է այս ֆունկցիաների վրա շատ տարածք ենք կորցրել, կարող է ասենք հնարավոր է լիներ 230 կարողություն բանաներ զարգացնել, դա էլի նախագծման խնդիր է, արդեն էլ բան չեմ կարող։ Պատկերացրի, այսինքն տարածքը ավելի օպտիմալ բան արվել, այդքան շատ սենց սրահներ, կաբինետներ չլիներ, խմբասենյակ, ասենք մի հատ ավելի լիներ 30, բայց այս բան նախագծման խնդիր է։ Այս անկեղծ ասեմ, հենց ինչ աչքս առավ միանգամից այս պատշգամբին, որտեղ շատ լավ է։ Սենց ապակիով լրիվ նոր ստիլի պատշգամբ, մանավանդ երեխեքի համար։ Ինչպես եք։ Ես պարոն վարչապետ։ Մանկապարտեզ գալու են, թե չէ։ Նորից Երևան, անպայման, ասում մեր Երևանի աթոռներն են։ Շատ ուրախ է, որ նման մանկապարտեզ ունենք։ Շնորհակալություն, որ մեր հայրենիքում դպրոցներ, մանկապարտեզներ կառուցել եք։ Իմ հարցը, որպես Վանաձորի քաղաքացի, ես ուզում եմ մեր քաղաքը չանտեսվի։ Խնդրում եմ, որպես երրորդ քաղաք, չանտեսեք։ Մեր ժողովուրդը ձեզ սիրում են, ուրախ են ձեզ հյուրընկալելու համար։ Ուղղակի իմ խնդրանքը, ես ընդհանուր եմ ուզում հարցը բարձրացնել։ Իսկ մանկապարտեզի համար շնորհակալություն, որ մեր թաղամասը վերջապես տնակներից շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, նորմալ ժողովրդի կողմից, ես շատ գոհ եմ ձեզանից։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։